Multi Wellness-ը կրկին լավագույնն է։ The Leader միջազգային մրցանակաբաշխությունում տարբեր ոլորտների առաջատարներն են՝ ռազմաարդյունաբերական, տեղեկատվական տեխնոլոգիաների, շինարարության, տուրիզմի ու նաև սպորտի։ Ավելի քան 20 ընկերություն հանրային կարծիքի ու փորձագիտական պրոֆեսիոնալ եզրակացությունների հիման վրա 2025-ի լիդերներն են։ Արդեն մոտ մեկ տասնամյակ իր նորարարական մոտեցումներով, բարձրակարգ սպասարկումով ու մասնագետների մշակած հատուկ ծրագրերով սպորտի ու ֆիթնեսի ոլորտում լավագույն ծառայություններն է մատուցում Multi Wellness-ը։ Մարզաառողջարանային կենտրոնն իր տեղն ունի նաև աշխարհի լավագույն մարզակումբների պլատինե կատալոգում։ Միջազգային չափանիշներին համապատասխան որակ և սպասարկում անվանակարգում The Leader 2025 մրցանակը շնորհվում է Multi Wellness մարզաառողջարանային համալիրին։ Մրցանակը ստանալու համար բեմ ենք հրավիրում Multi Wellness մարզաառողջային ակումբի տնօրեն Արման Պիրոյանին։ Իսկ մրցանակը կհանձնի Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի փոխնախագահ Դերենիկ Գաբրիելյանը։ Ես շնորհակալություն եմ հայտնում կազմակերպիչներից այս գեղեցիկ մրցանակի կապակցությամբ։ Այս մրցանակը էլ ավելի պարտավորեցնող է մեր ակումբին, մեր ակումբի թիմին։ Աշխարհի լավագույն բրենդների նորագույն մարզասարքերով համալրված Multi Wellness-ը կատարելագործվում է մշտապես։ Multi Wellness-ը ընտրվել է Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունեցող մարզաառողջարանային համալիրների ուսումնասիրությունների մեջ, եւ քանի որ Multi Wellness-ը արդեն 9-րդ տարուց հետո մտել է 10 տարու մեջ, եւ նա ունի լայն հնարավորություններ յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացու մարզվելու, պնդանալու, գեղեցկանալու եւ իրենց մտքի հորիզոնները ճիշտ կազմակերպելու համար։ Այս մրցանակը իմ եւ իմ ակումբի անդամների համար շատ պարտավորեցնող է, որ եւս անցնեն տարիներ մենք շարունակենք այսպես բարձր գովասանքի խոսքերի արժանանալ եւ իրական որակ ստեղծել։ Միջազգային չափանիշներին համապատասխան որակն ու սպասարկումը Multi Wellness-ի գլխավոր նպատակներից են։ Առողջ ապրելակերպին ու կատարյալին ձգտող յուրաքանչյուր այցելու այստեղ անհատական մոտեցման է արժանանում։ Արամ Մանուկյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։